խելքի բացակայությամբ առաջնորդվելը պաշտոնական Բաքվի համար կարծես թե աստիճանաբար դառնում է օրինաչափություն, այնքան օրինաչափ, որքան կարող է հատուկ լինել, ասենք, Ադրբեջանի գլխավոր դատախազությանը, որի անհեթեթ ու անհիմն քրեական գործեր հարուցելու տաղանդը որևէ բանական մարդու համար ընկալելի լինել չի կարող։ Երկու օր առաջ Արցախի նախագահի եւ Ջալալ Հարությունյանի դեմ ծիծաղելի քրեական հոդվածով միջազգային հետախուզում հայտարարելուց հետո հիմա էլ որոշել են իմաստազուրկ քրեական գործերի թղթապանակները ավելացնել եւս մեկով։ Տպավորություն է, թե այս երկրի դատախազությունը ոչ միայն անտեղյակ է գործեր հարուցելու իրավական հիմքերի առկայության անհրաժեշտությունից, այլև ամբողջությամբ կտրված է իրականությունից։ Ավելի ճիշտ, ապրում է միայն Ալիևի հորինած երևակայական մոլորակում։ Մինչ ամբողջ աշխարհն է փաստում Արցախի դեմ կռվող ադրբեջանական ահաբեկչական խմբավորումների եւ սիրիացի վարձկաների մասին պաշտոնական Բաքուն փորձում է ապացուցել, թե ահաբեկիչներն իրականում կռվում են ոչ թե Ադրբեջանի, այլ հայկական զինված ուժերի կազմում, ներկայացնելով ուղղակի զավեշտական փաստեր։ Դրա փայլուն վկայությունը հերթական անհեթեթ քրեական գործն է, որը հարուցվել է ողջ մնալու արվեստը ՈՄԱ հապավմամբ հայտնի հասարակական կազմակերպության նկատմամբ։ Այն Ադրբեջանի գլխավոր դատախազությունը իրավաբանության անհայտ հիմքերով որոշել է ներկայացնել որպես ահաբեկչական կազմակերպություն։ Մինչդեռ 2014 թվականին հետախույզ Վարդանովի եւ նրա վետերան ընկերների հիմնադրած ու ռազմահայրենասիրական մղումով գործող այս կառույցի նպատակն է փոխանցել այնպիսի հմտություններ եւ գիտելիքներ, որոնք կօգնեն գոյատևել ցանկացած իրավիճակում։ Այստեղ ուսուցանում են նաեւ ռազմական պատրաստություն եւ առաջին բուժօգնություն։ Դասընթացները համակարգող Անգին Խաչատրյանը իրենց նկատմամբ հարուցված քրեական գործը պարզապես ծիծաղելի է համարում։ Շատ ծիծաղելի է հնչում եւ շատ զավեշտալի, եւ թե որքան քրեական գործ կբացեն մեր դեմ կամ որքան մեզ կսրպարտեն, դա թողնում ենք իրենց ընտրությանը։ Այս կազմակերպության գործունեության նորեր առաջ անդրադարձավ նաեւ Զինուժ Մեդիան, ներկայացնելով Սփյուռքից եկած այն կամավորներին, որոնք Ադրբեջանի աչքում դարձան ահաբեկիչներ։ Նրանք իբր ներգրաված են այս պատերազմում եւ դաժան հաշվեհարդար են տեսնում Ադրբեջանի խաղաղ բնակչության նկատմամբ։ Եվ պատմությունն այսքանով չի ավարտվում։ Պաշտոնական Բաքուն ՈՄԱ-ին ահաբեկչական վտանգավոր կառույց է ներկայացնում, հիմնավորելով, թե այս կազմակերպությունը ներգրավում է նաեւ անչափահասների, որպես ապացույց էլ բերելով մի տեսանյութ, որտեղ կրկին գործի է դրված ադրբեջանական վառ երևակայությունը։ Իբր այս անչափահաս աղջիկը զենք քանդել հավաքել է սովորում եւ պատրաստվում է մասնակցել Արցախյան մարտերին, այսինքն Ալիևյան տրամաբանությամբ ահաբեկել խաղաղ ադրբեջանցիներին։ Միջդեռ տեսանյութի աղջիկը 21-ամյա Մանեն է, որը ոչ միայն ահաբեկիչ չէ, այլ նաեւ անչափահաս չէ։ Սա էլ հատուկ Ադրբեջանի համար Մանեի անձնագրի որոշ տվյալներ։ Այն դասընթացները, որոնք անցկացվում են ՈՄԱ-ում, պատասխանն են նրանց, որ մենք անչափահասներին չենք ներգրավում դասընթացներին, եւ մենք մեր անչափահասների մասին ավելի շատ ենք մտածում, քան իրենք։ Ահաբեկչական գործունեության հարուստ փորձ ունեցող Ադրբեջանը իրեն բնորոշ քարոշչության կեղծ ու անհիմն թեզերով այս անգամ էլ իր նախասիրությունները կոչում է ինչ որ միջազգային իրավունքը ծաղրող քրեական գործերով ու ստերի փնջով, սեփական աչքի առաջ ծփացող ահաբեկիչներին փնտրելով իր բորբոքված երևակայության մեջ։ Քարոշչական այսպիսի պարզունակ կեղծիքը գլխավոր դատախազության մակարդակով ներկայացնելը հերթական անգամ ցույց է տալիս Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության դեմքն ու գործելավոճը։ Նողկալի ու ճղճի մարտավարությունը, որը ինչպես ռազմաճակատում, այնպես էլ տեղեկատվական դաշտում որևէ արդյունք չի տալիս։ Իդեպ այդ մասին ևս մեկ անդրադարձ՝ Բաքվի հանճարեղ ստերի շարքից։ Այս լրագրողը ջանասիրաբար պատմում է այն մասին, որ Հայաստանը հերթական անգամ խախտել է միջազգային կոնվենցիաները եւ արգելված զենք է օգտագործում խաղաղ ադրբեջանցիների դեմ։ Ապացույցն էլ այս հրետանային արկն է, որ նիբր պարունակում է սպիտակ ֆոսֆոր։ Չգիտես ինչու այսպիսի ռեպորտաժները շատ արագ պատրաստվում են, երբ հայկական կողմը իրական ապացույցներով միջազգային հանրությանն է ներկայացնում Ադրբեջանի կողմից քիմիական արգելված զինատեսակներ օգտագործելու փաստերը։ Նույնիսկ համեմատելն է ծիծաղելի, այնինչ իրապես արձանագրել է հայկական կողմը եւ այն բեմականացված ֆոսֆորային պայթյունը, որը լրագրողի խոսքից անմիջապես հետո հայտնվում է կադրում, ինչպես միշտ փնթի բեմադրությամբ ու թատերական մոտիվներով։ Դիգատ յուրսանանա Հավը Պարտայ Bəli, Aman əməkdaşını Mədət Məmmədovun tapşırığına əsasən Erməni hərbi birləşmələr tərəfindən Tərtər rayonuna atılan Hovhannes Barrashyan, Zinush